2025 թվականի սեպտեմբերի դրությամբ մենք առաջին անգամ պատմականորեն Հայաստանում գրանցված եւ աշխատավարձով ապահովված աշխատատեղերի թիվը հատել է 800,000-ի սահմանը, պատմականորեն երբեք մենք նման թիվ չենք ունեցել եւ կազմել է սեպտեմբերի դրությամբ 805,687։ Մեր ուշադրությունը հրավիրում եմ այն փաստի վրա, որ նախորդ տարվա սեպտեմբերի համեմատ աշխատատեղերը գրանցված ավել են 37,140-ով կամ 4.8%-ով, իսկ 2018 թվականի սեպտեմբերի համեմատ 222,912-ով կամ 38%-ով։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ 2018 թվականից ի վեր Հայաստանում ստեղծվել են ավելի քան 222,000 աշխատատեղեր։ Շատ կարևոր է նաև վիճակագրություն, ներողություն, այդքան աշխատավարձով ապահովված աշխատատեղեր, որովհետև մեր վիճակագրությամբ ես տենց էլ դա բարդ եմ հասկանում, թե ինչի համար է, բայց կան աշխատատեղեր, որոնք 0 աշխատավարձով են ապահովված, դա առանձին թեմա է, հիմա կարծում եմ դրա մասին չարժի խոսել։ Այստեղ հաջորդ խնդիրը կա, տեսեք, հարգելի գործընկերներ, մի կողմից աշխատատեղերի աճ է տեղի ունենում, մյուս կողմից մենք ասում ենք, որ Հայաստանը դինամիկ զարգացող երկիր է եւ սա ճշմարտություն է, բայց կա նաեւ այսպիսի մի իրականություն, երբ որ մարդիկ հասկանալիորեն հարց են բարձրացնում, ասում են, որ կան բազմաթիվ մարդիկ, ովքեր աշխատում են, աշխատող են, բայց իրանք չեն ապրում բարեկեցիկ կյանքով։ Իհարկե, այս թեման նորություն չի եւ այս թեմայի մասին մենք շատ ենք մտածել, ես ինքս էլ շատ մտածում եմ եւ դրա մասին կիսվել եմ վերջին շրջանում շատ հաճախ։ Այստեղ պիտի էլի համարձակություն վերցնեմ ասելու համար, որ սա արդեն որակավորման եւ կարողությունների խնդիր է, որովհետեւ աշխատավարձը, որևէ աշխատավարձ, բացի իհարկե կառավարության քաղաքականությունները կապ ունեն սրա հետ, եւ մեր քաղաքականությունները իմիջայլոց շատ հենց նպաստավոր են եղել, որովհետեւ ուզում եմ հիշեցնել, որ հիմա մենք, չգիտեմ պատմականորեն դա նվազագույն է, բայց համենայն դեպս 2018 թվականից հետո մենք էականորեն Հայաստանում եկամտային հարկը իջեցրել ենք։ Եռահարկ, այսպես ասած, եկամտային հարկը, որը 36%, 26% եւ 23%։ Մենք նախ համահարկ դարձրինք եւ հիմա Հայաստանում եկամտային հարկը 20% է, այսինքն սա նշանակում է, որ այն ավել տոկոսները մնացել են մարդկանց մոտ, այդ գումարները։